Բար երեկո, երկիր մեդիա հեռուստան կերության ուղեղի եթերում դուք դիտում եք երկիրն այսօրի գլխավոր թողարկումը, ես Էդգար Բաղդասարյանն եմ, որվա հիմնական թեմաները նախ հակիրճ։ Խոշոր պայթյուն Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում կան հայրուրավոր վիրավորներ։ Պայթյունի պահին դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի պատվիրակությունը բանակցություններ է վարել Լիբանանի նախկին վարչապետի հետ, պայթյունը մեծ ավերածություններ է գործել նաև վերջինիս առանձնատանը։ Ջերմուկի Ամուլսարի տարածքից 10 քաղաքացի բերման է ենթարկվել ոստիկանության բաժին, բողոքի ցույցն այսօր բավականին լարված մթնոլորտում է շարունակվել։ Նախագահ Արմեն Սարգսյանը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում կրկին առաջադրել է Արթուր Վաղարշյանի թեկնածությունը։ Ուշադրության կենտրոնում Մաշտոցի պուրակն է, քաղաքապետն այսօր այս թեմայի շուրջ ծավալուն հարցազրույց է տվել լրագրողներին։ Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսջյանը հեռանում է պաշտոնից, տեղեկություն հաստատել է քաղաքապետ Հայկ Մարությանը։ Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը հայտարարություն է տարածել հանրակրթական հայոց պատմություն առարկայի ծրագրում նախատեսվող փոփոխությունների վերաբերյալ։ ԿԳՄՍ-ի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը մեղադրում է նախկին նախարար Լևոն Մկրտչյանին, իբրև թե վերջինը 2000-ականներին համագործակցել է ադրբեջանցիների հետ։ Երկիրն այսօր լրատվականը զրուցել է Լևոն Մկրտչյանի հետ, բարձելով որքանով են իրականության համապատասխանում ներկայիս պաշտոնյայի հայտարարությունները։ Այսօր երեկոյան խոշոր պայթյուն է տեղի ունեցել Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում, կան տեղեկություններ, որ պայթյունը որոտացել է նավահանգստի պայթուցիկների պահեստում։ Պայթյունի հետևանքով վնասվել են նավահանգստից կիլոմետրերով հեռու գտնվող շենքերն ու բնակարանները։ Նախնական տեղեկություններով հարյուրավոր մարդիկ են վիրավորվել, հստակ խոսվում է մեկ տասնյակ զոհերի մասին։ Նավահանգստին մոտ է հայաբնակ բուրջ համուտ թաղամասը, որտեղ ևս մեծ ավերածություններ են եղել։ Անջատվել է էլեկտրականությունը, մեծ վնասներ է կրել բուրջ համուտում տեղակայված դաշնակցության Շաղզոյան կենտրոնը, որտեղ տեղակայված են կուսակցության գրասենյակները, ազդակ օրաթերթը Վանաձայն ռադիոկայանը։ Ֆեյսբուքյան օգտատերերից մեկը հրապարակել է տեսանյութ, որտեղ երևում է հայաբնակ բուրջ համուտի Արաքս փողոցը պայթյունից հետո։ Բեյրութում պայթյունի պահին դաշնակցության Լիբանանի կենտրոնական կոմիտեի պատվիրակությունը բանակցություններ է վարել Լիբանանի նախկին վարչապետ Սաադ Հարիրիի հետ։ Պայթյունը մեծ ավերածություններ է գործել նաև վերջինիս առանձնատանը։ Լիբանյանն LBC հեռուստակայանի լրագրողներն այդ պահին եղել են դեպքի վայրում և մեկնաբանություն վերցրել Լիբանանի խորհրդարանի պատգամավոր Շոհիդա Լիբանանի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Հակոբ Բագրատունուց։ Տեսանյութում երևում է, թե ինչ ավերներ է գործել պայթյունը, ձեռնարկվել են հատուկ ապահովագրական միջոցառումներ։ انفجار هو تسبب في حريق أدى إلى انفجار الحريق المفرقعات النارية داخل المرفأ، وبالتالي يعني نظرا لموقع المرفأ بوسط العاصمة على البحر تودي Մեծի տան ընկիլիկյո կաթողիկոս Արամ Արաչինը բուրջ համուդի քաղաքապետ Մարտիկ Պողոսյանի և Ֆոյդա բյուրոյի անդամ Հակոբ Խաչերյանի ուղեկցությամբ ծանոթացել է պայթյունից հետո հայաբնակ թաղամասերի վիճակին։ Այնտեղ վնասվել են նաև բուրջ համուդում գործող հայկական խոշոր հավաքատեղիները, դաշնակցության ակումբները։ Արամ Արաչինն այցելել է Ֆոյդա սարդարապատ ակումբ, որն ամենաշատ տուժած կենտրոններից է։ Ջերմուկի Ամուլսարի տարածքից 10 քաղաքացի բերման է ենթարկվել ոստիկանության բաժին, այդ թվում կանաչ ապագա բնապահպանական շարժման ղեկավար Վահագն Վարակյանը ու Մարտական Խաչ երկրորդ աստիճանի ասպետ ապրիլյան պատերազմի օրերին 3 տանկ խոցած Ռաֆայել Հովանիսյանը։ Ամուլսարում քաղաքացիներին բերման ենթարկելու վերաբերյալ ահազանգեր է ստացել նաև մարդու իրավունքների պաշտպանը, որի հանձնարարությամբ արագարձականքման խումբ է գործուղվել Ջերմուկ քաղաք։ Այս մասին հաղորդագրություն է տարածել ՄԻԲ գրասենյակը։
Հիշեցնեմ, Լիդիան Արմենիա ընկերությունը հանել է տարածքում հերթապահություն իրականացնելու նպատակով տեղադրված տնակները եւ տեղադրել իրենց տնակն, ասելով, որ տարածքն իրենն է պատկանում։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ կշարունակեն մնալ տարածքում այնքան ժամանակ, մինչեւ Լիդիան ընկերությունը տնակները տեղափոխի։ Ուշադրության կենտրոնում կրկին Մաշտոցի պուրակն է, տևական ժամանակ է, ինչ բնապահպաններն ու Facebook-յան օգտատերերն հազանգում են հատումների մասին։ Պատճառը կառուցվող սրճարանն է, շատերն անգամ հիշում են, թե ինչպես էին պայքարում պուրակի ծառերի համար, երբ քաղաքապետը հանրապետական Տարոն Մարգարյանն էր։ Այսօր արդեն ներկայիս քաղաքապետ Հայկ Մարությանը լրագրողների հետ հանդիպմանը խոսել է պուրակում կառուցվող սրճարանի եւ այգու հետագա ճակատագրի մասին։ Ալինա Սիմոնյանն է մանրամասնում։ Ամեն ինչ շատ ճիշտ է ասել։ Բայց պարոն ջան, այ նայում ենք, այդքան էլ գեղեցիկ չի։ Իմ քաղաքապետ դարձած օրվանից իմ կողմից ամեն քայլ եղել է եւ ուղղված է եղել մեր քաղաքը ազատելու տարբեր տիպի անօրինական շինարարություններից եւ ավելի կանաչ դարձնելու։ Եվ նույնիսկ այն դեպքում, երբ հստակ գիտի, որ որոշումը ճիշտ է, բայց օրենքը թույլ չի տալիս, քաղաքապետն իրեն իրավունք չի վերապահում այդպես գործել։ Անդրադառնալով Մաշտոցի պուրակում տեղ ունեցած ծառահատմանը հայտարարեց Հայկ Մարությանը։ Իսկ այն, որ ավականու իմ քայլը խմբակցության շատ անդամներ, իշխանության ներկայացուցիչներ եւ հենց ինքը քաղաքապետը նույն պուրակի համար 2012 թվականին մասնակցում էին իր նախորդ պաշտոնակցի Տարոն Մարգարյանի օրոք տեղ ունեցած բողոքի ակցիաներին, նշեց. Այս ամենն այդ պայքարի շարունակությունն է։ 12 թվականին շարունակել դա, այո, դա հանցագործություն էր։ Հանցագործություն ոչ թե այդ պահին այդ մարդը այդտեղ ինչ-որ մեկը կմահանա, այլ այդ կանաչի պակասի պատճառով, այո, մեզ մոտ մարդիկ են մահանում, նաև քաղցկեղից թոքերի, նաև այլ հիվանդություններից։ Դա այդպես է, մենք ուզենք չուզենք, էկոլոգիայից մեր մոտ էկոլոգիան բավականին վատ վիճակում է, եւ ես դա համարում եմ հանցագործություն։ Իսկ ես էլ ես ձեզ ասեցի, օրենքով սահմանված, այլեմ լավագույն լուծումը։ Քաղաքապետը հիշեցրեց պուրակում գտնվող մի սրճարանի մասին, որն ունեցել է մոտ 300 քառակուսի մետր տարածք։ Սակայն ըստ Մարությանի 2018 թվականին Տարոն Մարգարյանի ստորագրած որոշումով դարձել է 1048 քառակուսի մետր, մինչ 2040 թվականը վարձակալության ժամկետով։ Այսօր արդեն պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այդ տարածքում գտնվող սեպական գույքը քանդվելու է, վերացվելու է սեպականությունը, փոխարենը կառուցապատման իրավունքով վարձակալության թույլատվություն է տրվելու, ինչը նշանակում է, որ այդ տարածքում կառուցվող գույքը կհամարվի համայնքային սեպականություն, հայտարարեց Հայկ Մարությանը։ Նա շեշտեց, վարձակալության ժամկետի ավարտին քաղաքային իշխանությունները կորոշեն տարածքի հետագա ճակատագիրը, քանդել տարածքը եւ կանաչապատել, թե բարձր վարձավճարով տրամադրել որևէ մեկին։ Եթե կներեք, չենք խոսում, որ եկեք հայտարարենք, որ այս բարիս համար կներեք մեզ բրիձել է, եւ մենք բուլդոզերներով մտնում ենք եւ մարդկանց օրինական գրանցված գույքերը սկսում ենք քանդել։ Հենց օրենքը այդ իրավունքը ինձ տա, առաջինը ես կնստեմ բուլդոզեր։ Արդեն կառուցված սրճարանը քաղաքապետարանի քանդվել է ապօրինի կառույց լինելու պատճառով, քանի որ օրենքով այգիների պուրակների տարածքում հիմնական շինությունների շինարարությունն արգելվում է։ Մեզ ընդհանրապես չի տակրում, որ շինությունն է, ո՞ւմն է, որ կուսակցությունից է, ՀՀԿ-ից է, ԿՊ-ից է, ԲՀԿ-ից է, որտեղից է, ինձ բացարձակ չի տակրում։ Ինձ համար կա օրենք, կա քաղաքի շահ։ Քաղաքապետը նաև լավ գիտի, թե չհաջողելու դեպքում ինչ է անելու։ Եթե ես եկել եմ այդտեղ ոչինչ չանելու, ցանր եմ տանեմ, կգնամ հետ, հանգիստ կապրեմ, կաշխատեմ, շատ փող կաշխատեմ, կներեք, որ այսպես եմ ասում, արդար։ Էլի սիրված կլինեմ ժողովրդի կողմից, էլի հաճույքով կանեմ իմ աշխատանքը, որովհետև ես մենակ ժպիտ եմ պարգևել, ուրախություն եմ բերել մարդկանց տները, ու հանգիստ կապրեմ։ Ալինա Սիմոնյան, Կարեն Պետրոսյան, Երկիրն Այսօր։
Երևանի գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյանը հեռանում է պաշտոնից, տեղեկությունը հաստատել է քաղաքապետ Հայկ Մարությանը։ Նա հիշեցրել է, Մեսչյանն ի սկզբանե էր ասել, որ մոտ 2 տարի ժամկետով է պաշտոնավորելու։ Այս 2 տարիներին արդեն մոտենում է իր ավարտին։ Մեսչյանը մնում է իր խոստման հավատարիմ, հավելել է Մարությանը։ Քաղաքապետը հայտնել է, որ Մեսչյանը պաշտոնից հեռանում է իր դիմումի համաձայն, ինչի մասին առաջիկայում նաև պաշտոնապես կհայտարարվի։ Հիշեցնեմ, Մեսչյանը քաղաքապետ Հայկ Մարությանի որոշմամբ Երևանի գլխավոր ճարտարապետ էր նշանակվել 2018 թվականի հոկտեմբերի 23-ին։ Այս պաշտոնում նախկինում աշխատել էր նաև 1996 թվականին 1 տարի տևողությամբ։ Նախագահ Արմեն Սարգսյանը սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում կրկին առաջադրել է իրավագիտության դոկտոր պրոֆեսոր Արթուր Վաղարշյանի թեկնածությունը։ Հիշեցնեմ, որ նրա թեկնածությունը նախագահն առաջադրել էր նաև 2019 թվականի մայիսի 15-ին, որն ազգային ժողովի կողմից մերժվել էր։ Մինչ այդ էլ մերժվել էր Գոռ Հովանիսյանի թեկնածությունը, որից հետո միայն Վահե Գրիգորյանին էր խորհրդարանն ընտրել։ Իդեպ Գոռ Հովանիսյանի թեկնածությունը նախագահ նորեր առաջ կրկին ցանկացել է առաջադրել, բայց վերջինը մերժել է առաջարկը։ Հիշեցնեմ, սահմանադրական դատարանի դատավորի 3 թափուր տեղ առաջացել է ազգային ժողովի ընդունած սահմանադրական փոփոխությունների արդյունքում, որոնցով դադարեցվել են Ֆելիքս Թոքյանի, Հրանտ Նազարյանի և Ալվինա Գյուլումյանի լիազորությունները։ Կառավարությունը ԵՊՀ քաղաքացիական իրավունքի ամբիոնի վարիչ Վահրամ Ավետիսյանի թեկնածությունն է առաջադրել, դատավորների ընդհանուր ժողովը՝ Վճռաբեկ դատարանի նախագահ Երվանդ Խունդկարյանի թեկնածությունը։ Նախագահ Արմեն Սարգսյանը հիմք ընդունելով վարչապետի առաջարկը Թաթուլ Մարգարյանին հետ է կանչել Բելգիայում և Լյուքսեմբուրգում Հայաստանի դեսպանի, ինչպես նաև Եվրամիությունում Հայաստանի ներկայացուցչության ղեկավարի պաշտոնից։ Մեկ այլ հրամանագրով այդ պաշտոնները կստանձնի Աննա Աղաջանյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթին նստավայրում երկրորդ նախագահի պաշտպան Հայկ Ալումյանը ներկայացրեց արգելանքի տակ գտնվող Ռոբերտ Քոչարյանի գույքի և բանկային հաշիվների վերաբերյալ դատարանին տեղեկություն տրամադրելու վերաբերյալ պաշտպանական թիմի դիրքորոշումը։ Քանի դեռ Ռոբերտ Քոչարյանի գույքի արժեքը հիմնավորելու պարտականությունը դրված է ոչ թե պաշտպանների, այլ մեղադրանքի և վարույթ իրականացնող մարմնի վրա, քանի դեռ մենք չունենք հստակ համոզմունք, որ դատարանի կողմից պահանջված փաստաթղթերի բովանդակությունը չի օգտագործվի ի վնաս պարոն Քոչարյանի, քանի դեռ կալանքի տակ դրված գույքի արժեքը որևիցե կերպ չի կարող արդարացնել քննիչի անօրինական որոշումը ուժի մեջ թողնելը, մենք օգտվում ենք քրեական դատավարության օրենսգրքի 19-րդ հոդվածի 5-րդ մասով նախատեսված մեր իրավունքից, և այս փուլում չենք ցանկանում ներկայացնել կալանքի տակ գույքի արժեքի վերաբերյալ փաստաթղթեր, ասել է Ալումյանը։ Հիշեցնեմ, նախորդ դատական նիստում Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորքյանի պաշտպանները միջնորդել էին վերացնել նրանց գույքի և բանկային հաշիվների վրա դրված արգելանքը։ Դատավոր Աննա Դանիբեկյանը պաշտպանական կողմից պահանջել էր ամբողջական տեղեկություն տրամադրել արգելանքի տակ գտնվող գույքի և բանկային հաշիվների վերաբերյալ։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Արեն Մկրտչյանը Facebook-յան իր էջում գրում է, որ կարին նոր արտադրամաս է բացվել Ալավերդիում։ Ընկերության անվանումը VIX է, պատգամավորի փոխանցման արտադրամասում աշխատում է 26 մարդ։ Պատգամավորի պնդմամբ պատկան մարմինների կողմից իրականացվում է վերահսկողություն ամբողջ մարզով։ Արտադրամասում արտադրվում են մեկանգամյա օգտագործման պաշտպանիչ դիմակներ և խալատներ, սակայն նկարներից երևում է, որ սանիտարահիգենի կանոնների պահպանման հարցում վերահսկողություն չկա։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից տեղեկացնում են, որ բուհերի ընդունելության հարցերով ստացած դիմում բողոքների ուսումնասիրությունները վկայել են, որ քննության կարգին վերաբերող կառավարության որոշման դրույթները մեծածավալ լինելու պատճառով ներկայացված չեն եղել դիմորդների համար նախատեսված մատչելի տարբերակով, և ժամանակային սղության պայմանավորված դիմորդները չեն ունեցել ընդունելության նոր կարգին լիարժեք ծանոթանալու հնարավորություն։ Ընդ որում, այս աշխատանքները պետք է իրականացվեին նախապես արտակարգ դրություն հայտարարելուց անմիջապես հետո, երբ ընդունելության կարգի փոփոխության համար առկա էր ողջամիտ կանխատեսելիություն։ Պաշտպանի աշխատակազմում շարունակվում է բողոքների քննությունը։ Գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը հայտարարություն է տարածել հանրակրթական հայոց պատմության առարկայի ծրագրում նախատեսվող փոփոխությունների վերաբերյալ։ Ըստ այդ, ինստիտուտը անընդունելի է համարում, որ նոր ծրագրի համաձայն հայոց պատմության շարադրանքը սկսվելու է մթա 9-րդ դարից Ուրարտուի թագավորության շրջանից, դուրս թողնելով դրանից առաջ մինչև 3-րդ հազարամյակն ընկած հատվածը, որով կասկածի տակ է դրվում հայ ժողովրդի տեղաբնիկության փաստը։ Առհասարակ բացակայում է հայրենասիրություն հասկացությունը, ինչը նախորդ դասագրքերի հեղինակները երեխաների դաստիարակության կարևոր դետալ են համարում։ Ամբողջությամբ բացակայում են տեղեկությունները առաջին աշխարհամարտի տարիներին կրված
բաց հայ կամավորական ջոկատների վերաբերյալ։ Բացի այդ, նոր ծրագրի հեղինակները հանդիմանում են նախորդ հեղինակներին դասագրքերում 2016-ի ապրիլյան պատերազմին անդրադառնալու համար։ Ինստիտուտի հայտարարության մեջ շեշտվում է, որ նոր ծրագրի մշակող որոշ մասնագետներ 2016-18 թվականների դրամաշնորային ծրագրով 2017-19 թվականներին թուրք պատմաբաների հետ հրատարակել են Հայաստանում և Թուրքիայում պատմության ուսուցման այլընտրանքային չափորոշիչների մասին ձեռնարկներ, ինչից տեղյակ չեն եղել ոլորտի մասնագետները։ Թուրք հեղինակների հետ դրամաշնորային նմանատիպ ծրագրերի մասնակցելով ակամայից փորձ է արվում կյանքի կոչել Թուրքիայի նախագահ Էրդողանի բազմիցս հնչեցրած պատմաբանների հանձնաժողովի ստեղծման գաղափարը, որն իբր թե պետք է զբաղվի պատմական, այսպես կոչված վիճելի խնդիրների, առաջին հերթին հայոց ցեղասպանության հարցի քննարկումով, այդպես ըստ էության կասկածի տակ դնելով հայ ժողովրդի նկատմամբ իրագործված եղերնի ու հայրենազրկման իրողությունները։ Ահա թե ինչու հայկական կողմը մշտապես մերժել է թուրքական նմանատիպ առաջարկները։ Ավաղ մի քանի հայ պատմաբաններ ու քաղաքական գործիչներ ինչ-ինչ նպատակներ հետապնդելով գնացել են այդ քայլին և թուրքական հայեցակարգային մոտեցումներն ըստ էության փորձել են արմատավորել հայոց պատմություն առարկայի ուսումնական ծրագրում։ Հայեցակարգի նախագծի և հիշատակված ձեռնարկների համեմատության արդյունքում ակնհայտ է դառնում, որ թուրքերի հետ այդ ձեռնարկները գրած այն հայ հեղինակները, որոնք ընդգրկվել են չափորոշիչները մշակող խմբի մեջ, դրանցում նշված դրույթները գրեթե նույնությամբ վերաշարադրել են հանրակրթական հայոց պատմության առարկայի հայեցակարգի նախագծում։ Գաղտնիք չէ, որ չհայտարարված պատերազմի մեջ գտնվող Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության աշակերտները, որպես իրենց երկրի հայրենասեր ու պետականաշեն քաղաքացիներ, ձևավորվում են նաև դպրոցում հայոց պատմություն առարկան ուսումնասիրելու միջոցով։ Կնշանակի այսուհետ նրանք պետք է դաստիարակվեն կեղծ խաղաղասիրական, թշնամու կերպարի վերացման, թուրքին ներելու, ֆեմինիզմի գաղափարներով, և դա այն ժամանակ, երբ Ադրբեջանը չի հրաժարվել արցախյան հակամարտությունը ռազմական ճանապարհով լուծելու մտադրությունից, Հայաստանի Հանրապետությունը արևմտյան Ադրբեջան համարելու տխրահարճակ գործելավոճից, իսկ Թուրքիան այդ գործում նրան աջակցելուց և հայոց ցեղասպանության փաստը ժխտելուց։ Վերոնշյալից ելնելով, ազգային անվտանգության ծառայության ուշադրությունն ենք հրավիրում այս խնդրի վրա, քանզի այն այլևս ոչ միայն և ոչ այնքան կրթական հարց է, որքան լրջագույն սպառնալիք մեր ազգի ու պետության անվտանգության համար։ Ինչ պատմաբանների և քաղաքացիների մի մեծ խումբ բարձրաձայնում է այն մասին, որ հայոց պատմություն առարկայի կրթության նոր չափորոշիչները կազմվել են թուրքական կողմի հետ համատեղ և դրան կազմող խմբի ղեկավար Լիլիթ Մկրտչյանը ժամանակին համագործակցել է թուրք պատմաբանների հետ։ Կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը հարցը մեկնաբանելու փոխարեն մեղադրում է նախկին նախարար Լևոն Մկրտչյանին, իբրև թե վերջինն էլ 2000-ականներին ադրբեջանցիների հետ է համագործակցել։ Երկիրն այսօր լրատվականը զրուցել է Լևոն Մկրտչյանի հետ, պարզելու, որքանով են իրականության համապատասխանում ներկայիս պաշտոնյայի հայտարարությունները։ Կրթության, գիտության, սպորտի և մշակույթի նախարարի տեղակալ Ժաննա Անդրեասյանը Երկիր մեդիայի երկրի հարց հաղորդաշարի ընթացքում, հակադարձելով այն լուրին, թե կրթական նոր չափորոշիչների լրամշակման խմբի ղեկավար Լիլիթ Մկրտչյանը ակտիվ համագործակցել է թուրքական կենտրոնների հետ, դավորակել էր մանիպուլացիա և փոխադարձ մեղադրանք հնչեցրել կրթության նախկին նախարար Լևոն Մկրտչյանին։ Եթե մենք այս մոտեցմամբ ենք դիտարկում, ինչու չենք խոսում այն մասին, որ 2000-ականների սկզբին կար նախաձեռնություն, ընդ որում այդ պահին դաշնակցական կրթության նախարարի ղեկավարությամբ, որի շրջանակներում պետք է համատեղ պատմության դասագիրք գրվեր, որը գրվեց Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի և Ռուսաստանի հետ։ Լևոն Մկրտչյանը չլռեց ու փաստաթղթերով Երկիր մեդիայում էր։ Նա պնդում է, որ ծրագիրը ամենևին էլ 2000-ականներին չի սկսվել, այն կազմվել է մինչև իր նախարար նշանակվելը 1997 թվականին։ Ծրագիրը սկսվել է ոչ թե 2000-ականների սկզբին, այլ սկսվել է 1997 թվականին, երբ նախարարն էր Արտաշես Պետրոսյանը։ Ծրագրի միտքը Եվրոխորհրդի քարտուղարինն է եղել, ասում է նախկին նախարար Լևոն Մկրտչյանը։ Իր նախարարը դառնալուց հետո զգուշացրել է, որ Հայաստանը, Ադրբեջանը և Վրաստանը համատեղ դասագիր կունենալ չեն կարող։ Վստահ է, որ հնարավոր չի այսօր մեկ համատեղ դասագրքով կամ մեկ համատեղ աշխատությամբ համատեղել Վրաստանի, Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի պատմաբաններին, որտեղ այնքան տարբեր են աշխարհընկալումները և մեթոդոլոգիաները, որ հնարավոր չէ այդ հեղինակներին միասնական ինչ-որ աշխատանքի ուղղությամբ ուղղորդել։ Հայկական կողմը հասել էր նրան, որ պայմաններ կնքվել, յուրաքանչյուր երկիր առանձին պետք է ներկայացներ դասագրքի բովանդակությունը։ Մենք
հասանքներան, որ պայմանավորվածություն էր ձեռք բերվել, որ յուրաքանչյուր երկիր ինքը առանձին ներկայացնի կոնկրետ հարցերի վերաբերյալ իր տեսակետները, հարցերն էլ այնպես էին փորձում ընտրել, որ քաղաքականությունից զերծ լիներ։ Արդյունքը չզարմացրեց նախարարին, Ադրբեջանն իր ոճի մեջ էր։ Նախ նա աղավաղել էր ողջ պատմությունը, զրադաշնակարության հայրենիք համարելով Ադրբեջանին, և հետո հասկանալի պատճառներով դասագրքում պակասում էր հայոց ցեղասպանության հատվածը։ Ադրբեջանցիները ներկայացրել էին մի խայտառակ տարբերակ, որտեղ նույնիսկ ասենք Ադրբեջանը համարում էին զորոաստրիզմի հայրենիք, ամբողջությամբ խեղաթյուրված էր նաև Իրանի պատմությունը, էլ չեմ ասում, որ ընդհանրապես ցեղասպանության, հայոց պատմության վերաբերյալ ուղղակի խայտառակ մտքեր էին։ Արդյունքում Լևոն Մկրտչյանը նամակով դիմել է Եվրոխորհրդի գործընկերներին և բացառել նման դասագրքի ստեղծումը։ Նամակով ես արդեն ըստ էության ամփոփումն էինք անում մեր դիրքորոշումների։ Կցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել հայկական կողմի համար շատ կարևոր մի հարցի վրա։ 1915 թվականին Օսմանյան Թուրքիայի կառավարության կողմից ծրագրված և իրականացված հայ ժողովրդի ցեղասպանությունը իրենց պատմական հողում, մի հարց, որին 1987 թվականի հունիսի 18-ին անդրադարձել է նաև Եվրախորհրդարանը իր հետևյալ ձևակերպմամբ՝ հայկական հարցի քաղաքական լուծում։ Ավելի քան տասնյակ երկրներ ընդունել են այդ իրողությունը։ Ֆրանսիան նույնիսկ օրենք է ընդունել այդ առնչությամբ։ Հայ ժողովրդի ցեղասպանությունը միայն պատմական փաստ չէ, այլ նշանակալի կարևորություն ունի ամբողջ մարդկության համար։ Հայ ժողովրդի և հատկապես իր երիտասարդ ցերնդի համար դա նաև բարոյահոգեբանական արժեք ունի։ Ելնելով Երևում նշվածից, կցանկանայի ընդգծել, որ հայկական կողմը պնդում է, որ հրապարակման պատրաստ դասագրքերում ներառվեն մեր հեղինակների կողմից առաջարկված հատվածներ, որոնք վերաբերում են պատմության այդ ժամանակահատվածին։ Այդ հատվածները դուրս են մնացել կամ անհասկանալի պատճառներով կրճատվել են։ Եթե մենք այս մոտեցմամբ ենք դիտարկում, դրանով էլ ավարտելով եվրոպացիների նախաձեռնության ընթացքը, որքան էլ որ պնդի Ժաննա Անդրեսյանը, փաստ է, նման դասագիրք երբեք չի եղել Հայաստանում։ Լևոն Մկրտչյանը հորդորում է որևէ բան տարածելուց առաջ տիրապետեք տեղեկատվությանը։ Ես խորհուրդ կտայի, ասենք, մեր երիտասարդ փոխնախարարին, որպեսզի հետ այսու որևէ բանի մասին, երբ խոսում է, փորձի ավելի փաստարկված հասկանալ ինչի մասն է խոսքը և հաշվի առնի պատմությունը։ Սեդա Մակարյան, Էդվարդ Ասատրյան, Երկիրն Այսօր։ Երկիրն Այսօրի թողարկումների ընթացքում այսօր արդեն տեղեկացրել ենք, որ ադրբեջանական հակերները հայտնել են, որ կարողացել են ներթափանցել Հայաստանի կառավարման հավաքարկ և ներքին ցանցից տանել 55 տերաբայտ տեղեկություն։ Այս մասին տեղեկատվությունը Facebook-ում հրապարակեց անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը, հենց նրա հետ էլ տեսակապի միջոցով առավել մանրամասն կխոսենք այս թեմայի շուրջ։ Պարոն Մարտիրոսյան, բարի երեկո, շնորհակալություն մեր խնդրանքը չմերժելու համար։ Նախ հասկանանք, ինչ է տեղի ունեցել և ինչ են հաղորդում ադրբեջանական հակերները, ինչ տեղեկությունների մասին է։ Նայեք, առաջին ասեմ, որ սա ընդհանուր իրենք ունեն այդպես հակերային խմբերի միավորում, ասոցիացիա, այսպես ասեմ, որը անտի Արմենիա է կոչվում, այդ իրենց կյանքի նպատակն է Հայաստանին վնաս տալը, այսպես ասեմ։ Եվ հիմնականում այս պահին մի քանի ակտիվ փոքրիկ խմբավորում կա, մեկը այդ Ranger 13-ն է, որը Facebook-ում դուք հաստատ ծանոթ եք իրանց գործունեությանը, հունիսին կորոնավիրուսով վարակագիրների տվյալները, հիշում եք, հրապարակվեցին հուլիսին արդեն անձնագրային բազմաթիվ տվյալներ, որոնք նաև ներառում էին ուրեմն ԱԱՑ-ի աշխատակից կար մեջ, բանակային և այլն, և երեք իրենք հրապարակեցին նաև այդ սքրինշոտը և ասեցին, որ մտել են ներքին կառավարության սերվերների մեջ։ Ու այսպես ասեմ, առաջինը այդ խումբը դեռ որ այնպես շատ լուրջ բան առաջ չկար, այսինքն այն տեղեկատվությունները, որոնք իրանք հրապարակում էին, իրականում ոչ թե իրանց խորը պրոֆեսիոնալիզմի հետևանք էր, այլ ավելի շուտ մեր բարադրության, որովհետև իրենք հիմնականում էլեկտրոնային փոստ են կոտրում, դա իրանց մոտ շատ լավ ստացվում է, և մեջը ինչ ասես գտնում են, ցավոք սրտի մեր մոտ ամենագաղտնիվաները, նույնիսկ օրինակ այն տվյալներ զորամասից հստակ, քանի մեքենա կա, քանի բարձ կա, եւ այն, մարդ մեկը նկարել է հեռախոսով, ուղարկել է մյուսին, բայց պետք է ասեմ, որ գնալով իրենք հմտանում են, գնալով այսպես ավելի լուրջ են աշխատում եւ անընդհատ, ես պետք է ասեմ, որ այսպես շատ կպած գործ են անում ու շատ մարդ է ներգրաված։ Հիմա կոնկրետ այս
դեպքը կառավարության սերվերների հետ կապված ճիշտ է թե չէ, չեմ կարող ասել։ Առաջինը միշտ պետք է հիշել մի բան, որ հակերները, հատկապես այս Ranger-ի ժողովուրդը, նաև խապլան են, այսինքն իրանք հաճախ ինչ-որ մի փոքրիկ բան փորձում են ներկայացնել որպես մեծ բան։ Այս որ տեսականորեն կարող է իսկապես մեյլ են կոտրել, մեջը գտել են սքրինշոթ, որը արդեն վատ է, բայց հնարավոր է, որ ինչ-որ մեկը մեյլ-ով ուղարկել է մյուսին, իրանք կոտրել, գտել են։ Սա լավագույն սցենարն է, վատագույնը, երբ որ իսկապես մտած լինեին, ամենայն ավանականությամբ նույն սքրինշոտից բխում է, որ գործողությունը եղել է մոտավորապես 1 տարի առաջ կամ 2. Ինչը տրամաբանական է, եթե իսկապես հակերները մտած լինեին համակարգ, իրանք կլռեին մինչև այն պահը, երբ որ ինչ-որ պատճառներով իրանց մուտքը կասեցվեր, հա, սիստեմը թարմացվեր կամ բռնացնեին, եւ այլն։ Նաեւ որ հասկանալիա, որ եթե տվյալները տարել են մի տարի առաջ, հիմա են դրա մասին խոսում, դա կարևոր է։ Հիմա որն է ճիշտ, ես ասել բնականաբար չեմ կարող, որովհետև սա կարող է իմանալ մենակ մարդ, որը ներսից համակարգ ուսումնասիրել է եւ գիտի ինչ է կատարվել, այնպես որ ամեն դեպքում համացանցում հակերները ինչ որ բան արդեն իսկ հրապարակել են, փաստաթղթեր են հրապարակել։ Իրանք հրապարակել են, օրինակ, արդեն մի քիչ առաջ հրապարակեցին արդարադատության նախարարության կից մի մարմնից 100-ից ավելի մահվան վկայականներ 2019 թվականից։ Կար նաև օդանավակայանից տվյալներ, որը ես տենց ճշտեցի, ընդհանրապես էլի էլեկտրոնային փոստով ուղարկված է եղել, այսինքն խոսքը չի գնում օդանավակայանի համակարգի մեջ ներթափանցման մասին։ Եթե տենց բան լիներ, ավելի շատ տվյալ կունենային, այս տենց փոքրիկ բանա, բայց մենք չենք կարող իմանալ, սա այն մեծ արձակման հետևանք է, թե ուղղակի էլի ինչ-որ նամակագրությունների մեջ ինչ ասես գտնում են։ Ցավոք սրտի էլ եմ ասում, ահա որ բառատիա այլ ուղղը տվյալների փոխանակման, փոխանցման գործում։ Այս հարցին դեռ կհասցնենք անդրադառնալ։ Վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը Ֆակտոր.am կայքին հարցազրույցի ժամանակ նշել է, որ ադրբեջանցի հակերների հարցակման մասին տեղեկությունը չի համապատասխանում իրականությանը։ ԱԱՑ-ն ուսումնասիրում է նյութերը, շուտով պաշտոնական հայտարարություն կլինի այդ մասին։ Ոչ հերքում է, ոչ հաստատում է Մանեն, թե հերքում է ամբողջ այս տեղեկատվությունը։ Չեմ կարող ասել։ Կարծում եմ շատ կարևոր է, որպեսզի պատասխանատու մարմինը բացատրություններ տա։ Դուք դա ինչ-որ դա է խնդիրներից մեկն է, որ հստակություն չկա, բայց նո ամենայն մոտեցմամբ դա ԱԱՑ-ն է, եւ երևի թե լավ կլինի ԱԱՑ-ն խոսի, ու վատ չէ լինի, որպեսզի նախորդ արտահոսքների մասին էլ խոսվեր։ Տեսեք, հունիսին մոտ 10,000 մարդու անձնագրային տվյալներ բաց տեղադրվեցին, հայտնվեց, որ իրանք հիվանդ են կորոնավիրուսով, ինչը նաև բնական գաղտնիք է, հեռախոսահամարներ, ինչ ասես։ Կարծում եմ եկել այն ժամանակը, որ սենց դեպքերից հետո նաև պետք է պարզաբանումներ լինեն, այսինքն հանրությունը պետք է տեղեկացվի, թե ինչպես է եղել, չեմ ասում մանրամասներ, բայց մոտավորապես հասկացվի, թե ու մեղքով է եղել, ինչ է փոխվել դրանից հետո, ինչն է շտկվել, որովհետև հունիսի ընթացքում 6 անգամ ադրբեջանցիք հրապարակեցին նմանատիպ տվյալներ, ընդ որում տվյալ տեսքից հասկացվում էր, որ մի տեղից չի տարած, այսինքն տարբեր տեղերից, տարբեր մարզերից, այնց որ սա գլոբալ պրոբլեմ է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր խնդրանքը չմերժելու համար, իհարկե տեղեկատվական անվտանգությունը առաջնային է եւ բոլորին եւս մեկ անգամ հորդորենք, որպեսզի զգույշ լինեն տեղեկատվությունը փոխանակելու առումով, նաեւ իրենց մեյլերին եւ էլեկտրոնային հասցեներին եւս մեկ անգամ ձեզ էլ ասեմ շնորհակալություն։ Մերսի։ Հիշեցնեմ, տեսակապի միջոցով զրուցում էի տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հետ։ Մնացեք մեզ հետ, եթեր կվերադառնամ ռոպեներանց։ Իրանում վերջին 1 ամսվա մեջ վարակվածության ամենաբարձր ցուցանիշն է գրանցվել հիվանդության ավելի քան 2700 դեպք 1 օրում։
Բանակման ռեկորդային թվով դեպքեր են հաստատվել Հնդկաստանում, վերջին 1 օրում ավելի քան 50,000 մարդ հիվանդացել է, 803-ը մահացել է կորոնավիրուսից։ Մոտ 47,000 մարդ հիվանդացել է Միացյալ Նահանգներում։ Գերմանիայի բժիշկների միության ղեկավարը հայտարարել է, վիրուսի երկրորդ ալիքն արդեն հարվածել է երկրին։ Կորոնավիրուսի առաջին փուլը լավագույնը սաղթահարած Գերմանիայում 880 նոր դեպք է արձանագրվել։ Ավստրալիայի իշխանությունները խիստ $5,000 տուգանք կկիրառեն ինքնամեկուսացման պահանջը արհամարողների դեմ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը նախազգուշացրել է. Աշխարհը կարող է աղետի առաջ կանգնել դպրոցների փակման հետևանքով։ Նրա խոսքով աշխարհի 160 երկրներում դպրոցները փակվել են, ինչն իր հետևանքն է թողել մոտ 4 միլիարդ ուսանողի վրա։ Հայաստանում վերջին 24 ժամում կատարվել է 1069 թեստավորում, գրանցվել է կորոնավիրուսով վարակման 196 նոր դեպք, 511 առողջացած։ Նախորդին գրանցվել է մահվան 6 դեպք, որոնցից ամենաերիտասարդը 47 տարեկան կին է։ Արցախում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 4 նոր դեպք, վարակակիրներից 2-ը Ստեփանակերտից են, 1-ը կանել Ասկերանից և Նորագյուղից։ Բժիշկների գնահատմամբ վարակված 7 քաղաքացու վիճակը ծանր է, 9-ը՝ միջին ծանրության։ Թողարկման այս հատվածում տեսնենք, ինչպիսի եղանակային կանխատեսումներ ունենք վաղվա հետ կապված, տեղավորում է Արմնե Գասպարյանը, Արմնե բարի երեկո։ Բարի երեկո։ Միշտ տարածաշրջանի եղանակային կանխատեսումները ներկայացնելը մեկ լուր միջազգային լրահոսից։ Հարավային Կորեայում ջրհեղեղ ու սողանքներ են 42 օր անընդմեջ տեղացած հորդարատ անձրևների հետևանքով։ Առնվազն 14 մարդ մահացել է, 13 մարդ էլ անհետ կորած է համարվում։ Մայրաքաղաք Սեուլից ու Հարակից նահանգներից ավելի քան 1000 մարդ է տարհանվել։ Հորդարատ տեղումներից հեղեղվել է ավելի քան 5750 հեկտար տարածք։ Մեր հանրապետության տարածքում էլ առաջիկա օրվա ընթացքում կշարունակի գործել անտիցիկլոնային դաշտը, ինչը նշանակում է, որ ամենուրեք սպասվում է արևառատ և առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը վաղվանից սկսած կբարձրանա, այս գիշեր օդի ջերմաստիճանի մոտ 3-4 աստիճանով բարձրացում է կանխատեսվում։ Ծանոթանանք ջերմաստիճաններին։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում այս գիշեր օդի ջերմաստիճանը կլինի 9, վաղը ցերեկը մինչև 26 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջանների օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 9, վաղը ցերեկը դարձյալ 26 աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 17 ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արմավիրում, Արարատում և Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 17, վաղը ցերեկը մինչև 34 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը այս գիշեր կլինի 10, վաղը ցերեկը առավելագույնը 27 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 15, ցերեկային ժամերին մինչև 31 աստիճան տաքություն։ Սյունիքի նախալեռնային հատվածներում օդի ջերմաստիճանը այս գիշեր սպասվում է 12, վաղը ցերեկը 24, Սյունիքի հովիտներում գիշերը 18, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Արցախում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 18, ցերեկային ժամերին մինչև 33 աստիճան տաքություն։ Ջավախքում էլ կպահպանվի արդեն ձևավորված առանց տեղումների եղանակը։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 13, ցերեկային ժամերին մինչև 26 աստիճան տաքություն։ Մայրաքաղաք Երևանում սպասվում է կայուն եղանակ, երեկոյան ժամերին կդիտվի քամուշ գնացում մինչև 20 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 18, ցերեկային ժամերին ստվերում կգրանցվի մինչև 34 աստիճան տաքություն։ Այսքանն էլ եղանակի մասին Էդգար։ Շնորհակալություն, իսկ վերջում տեղեկացնեմ, որ մեր բոլոր նորություններին հեռուստադիտողները կարող են հետևել նաև առցանց երկիրmedia.am ինտերնետային կայքից։ Կհանդիպենք։